Բանակ-հասարակություն կապն առավել ամրապնդելու և սահմանամերձ զորամասերում ծառայող երևանաբնակ զինվորների հանդիպումներն ընտանիքի անդամների հետ առավել հաճախակի դարձնելու նպատակով քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ ու Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի աջակցությամբ արդեն երկրորդ տարին անընդմեջ սոցիալական նշանակության մի շարք ծրագրեր են կյանքի կոչվում։ Ծրագրեր, որոնք անչափ սպասված ու կարևոր են ինչպես հայրենիքի պաշտպանների, այնպես էլ նրանց ծնողների համար։ Շատ շնորհակալ ենք, գոհ ենք, անչափ գոհ ենք ձեզանից, որ նման գեղեցիկ պահեր եք պարգևում մեզ, մեր ծնողներին, որպեսզի մենք գնանք մեր զավակներին տեսնենք։ Մեր զինվորներն էլ շատ ուրախ են, որ նմանատիպ հանդիպումները շուտ-շուտ ալինու։ Մենք էս ամեն ինչը պարոն նախարարի հետ միասին քաղաքապետարանի հետ փորձելու ենք տարին երկու անգամ մեր երևանաբնակ զինծառայողների ծնողներին հնարավորություն տանք, որ այցելեն։ Եվ նաև պաշտպանության նախարարությունն էլ այդ հնարավորությունը բազմիցս տալիս և նման միջոցառումներ կազմակերպում։ Համոզված եղեք, մենք միշտ ձեր կողքին ենք, ձեր ընտանիքների կողքին ենք և շնորհակալ ենք, որ նման որդիներ ունեք մեր երկրի համար, մեր երկրի համար են ծառայում և որ մենք կարողանանք այստեղ թե տնտեսությունը, թե երկիրը զարգացնենք։ Միայն 2014 թվականի ընթացքում երևանաբնակ ժամկետային զինծառայողների շուրջ 2000 ծնողներ հնարավորություն ստացան այցելել Տավուշի, Սյունիքի մարզերի սահմանամերձ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զորամասեր, տեսակցել իրենց զավակներին։ Տարեկան առնվազն երկու անգամ սահմանամերձ զորամասերում ծառայող երևանաբնակ զինվորների հետ իրենց ծնողների հանդիպումները կազմակերպելուն զուգահեռ Երևանի քաղաքապետարանի ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի միջև ձեռքբերված համաձայնության արդյունքում մայրաքաղաքից զորակոչված ժամկետային զինծառայողներն այս տարի հնարավորություն ստացան նաև Երևանում հանդիպել իրենց ծնողներին ու հարազատներին։ Շատ շնորհակալ եմ կազմակերպիչներին, ինչ ասեմ, որ հնարավորությունը ձեռնեցին մեր բալիկներին ընտանեկան ջերմությունը զգալ, թեկուս կար ժամանակով տեսնել իրենց ծնողներին, մեզ էլ հնարավորություն տվեցին տեսնել մեր որդիներին։ Անակնկալ հանդիպում, որի համար շատ շնորհակալ ենք պարոն քաղաքապետից, թող մեր հայոց աշխարհին խաղաղությունը լինի ու մեր բալիկները, մեր որդիները ողջ ու առողջ վերադառնան տուն, կատարեն իրենց պարտքը ու վերադառնան տուն։ Իմ բալեկի այսպես բոլորն էլ մերն են, մենք պիտի պաշտենք, մենք պիտի հարգենք մեր անակը, մեր զինվորներին, առաջ երթին զինվորներին, հետո մենք գոյություն ունենանք, որ կարողանանք մեր զինվորների աչքի ներևանք, գինանք ցավը տանեն բոլորի։ Ընթացիկ տարում այս ծրագրի շրջանակում էլ մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններից զորակոչված շուրջ 600 զինծառայողներ հնարավորություն ստացան այցելել Երևան և խրախուսվել 5 օրյա արձակուրդով։ Բոլորիս համար հպարտություն է ունենալ անկախ Հայաստան, ունենալ մեր հայկական բանակը, որը մեր մեծերի, մեր պապերի երազանքն է, և այսօր մենք դա ունենք։ Եվ պետք է դողանք մեր ձեռքբերածով։ Որպես հայ մարդ, որպես Երևանի քաղաքապետ ես պարտավոր եմ լինեմ բանակի կողքին, մեր զինվորի կողքին, մեր զինվորի ընտանիքի կողքին։ Ուզում եմ խոնարհվել մեր զինվորների ծնողների առջև։ Շնորհակալ ենք, որ նման որդիներ եք ունեցել, որ այսօր պահպանում են մեր հայոց սահմանները, մեր անկախ պետությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր զինվորներին, որ կաք և միշտ իմացեք, մենք ձեզ սպասում ենք, մենք միասին ենք մեր պետությունը կառուցելու։ Բանակ-հասարակություն կապն առավել ամրապնդելու ուղղված 2014 թվականի սոցիալական ծրագրերն ամփոփվեցին Երևանի քաղաքապետի պարգևներով։
իսկ որդիական պարտքը հայրենիքի հանդեպ նվիրումով կատարող ժամկետային զինծառայողների ծնողներն էլ արժանացան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարի շնորհակալագրերի։ Իզուր չէ, որ պաշտպանության բանակի և նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերջին տարիների հիմնական նշանաբաններից մեկը դա բանակը մեր տունն է, մեր ամրոցը, և այդ շրջանակներում մենք միշտ ասում ենք, որ ստորաբաժանումը մեր ընտանիքն է, որտեղ որ ներդաշնակվում և համատեղ գործունեության են տրամադրվում մեր զինվորները։ Զորամասը մեր տունը, որտեղ որ տանը մեկը մյուսի նկատմամբ փոխադարձ սիրով և հարգանքով ապրում, արարում և պաշտպանում են մեր հայրենիքը։ Մենք ուզում ենք իդեմս իսկ բանակի հրամանատարության անունից շնորհակալությունը հայտնել ձեզ նման զավակ դաստիարակելու համար։ Քանզի ձեր կատարած աշխատանքի շնորհիվ է, որ այսօր ձեր զավակներ իրենց ծառայությամբ աչքի են ընկնում և ավելի հեշտացնում են հրամանատարության աշխատանքը հայրենիքի պաշտպան կերտելու ճանապարհին։ Սիրելի ծնողներ, ձեր զինվոր որդիների ուժի, մտքի և բացքի զորության մեջ է հայրենիքի ազատությունը, նրա յուրաքանչյուր աղքանակը։ Մեզանով է զորանում հայոց բանակը, և մենք կապացուցենք, որ մեր հայրերն ու եղբայրները զուր չեն պայքարել հանուն այնպիսի մի գործի, ինչպիսին է հայրենիքի պաշտպանությունը։ Եվ որպես իմաստուն պատվիրան, մեկ ընդմիշտ ունկնդիր լինենք պարապետ Գարեգին Նժդեհի խոսքերին. «Բավական չէ իր ազգի զավակը լինել, պետք է նաև նրա հրաշունչ զինվորը լինել»։ Շնորհակալություն։ Երևանի քաղաքապետ Տարանը մշտապես զինծառայողների և նրանց ընտանիքների կողքին է ու իր լիազորությունների շրջանակում աջակցելու է նրանց։ Մեկ անգամ ևս վստահեցրեց քաղաքապետ Տարոն Մարգարյանն ու շնորհակալություն հայտնելով բոլոր զինվորներին, ընդգծեց, որ հատկապես սահմանային գոտում ծառայող զինվորների խիզախության շնորհիվ է, որ պահպանվում է խաղաղությունն ու հնարավորություն են ձեռվում արարելու և ապահովելու աստիճանական զարգացումը նաև քաղաքամայր Երևանում։